Հայաստանում մահվան ելքով վթարների թիվը խնդիր է, որ տարիներ շարունակ չի հաջողվում նվազեցնել։ Վիճակագրության համաձայն այս տարվա առաջին 8 ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ճանապարհատրանսպորտային պատահարների թիվն ավելացել է ավելի քան 22%-ով։ Համեմատելով 2020-21 թվականների հունվար-օգոստոս ամիսները պարզվում է, նախորդ տարի վթարների թիվը 2489 է եղել, այս տարի 3043, զոհերը 2020-ին 183-ն են եղել, այս տարի 246, եթե համեմատենք նախորդ տարիներն, ապա 2019-ին գրանցվել է 4799 վթար, 2020-ին 4016, 2019-ի զոհերի թիվը 341 է, 20-ին 348։ Այսինքն ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհերի թիվն աճել է անգամ նախորդ տարի, երբ համավարակի պատճառով մարտից հուլիս խիստ սահմանափակումներ էին։ Պատահարների 24.2%-ը եղել է միջպետական ճանապարհներին, զոհվել է 110 քաղաքացի, նախորդ տարվա 79-ի համեմատ։ Ճանապարհային երթևեկության կանոնները չպահպանելու արդյունքում առաջացած պատահարների 82%-ը կամ 2247 պատահար բաժին են գնում վարորդների կողմից կանոնները չպահպանելուն, իսկ 11.9%-ը բաժին է ընկել հետիոտների, այսինքն երթևեկության մյուս մասնակիցների կողմից կանոնները չպահպանելուն։ Վարորդների ուրեմն արագության գերազանցման պատճառն է եղել, որը կազմել է 17.3%, ճանապարհային նշանների կամ գծանշումների պահանջները չպահպանելը 11.2%, խաչմերուկի անցման կանոնները 6.6%, ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելը 3.1% եւ այդպես շարունակ։ Զոհերի թիվը մեծանում է նաև մեկ այլ այսպես կոչված թաքնված խախտումների հետևանքով, դա ամրագոտի չկապելն է եւ վարորդի եւ ուղևորի կողմից։ Աճել է նաև վրաերթի թիվը։ 2021-ի 8 ամիսներին գրանցվել է 721 վրաերթ, ինչը պատահարների ընդհանուր թվի 23.7%-ն է։ Զոհվել է 67, վնասվածք ստացել 724 մարդ։ 2020-ի տվյալների հետ համեմատ վրաերթերի քանակն ավելացել է 227-ով, զոհերինը 27-ով, վիրավորներինը 224-ով։ Քննչական կոմիտեի վարույթում վթարների վերաբերյալ միայն այս տարի 380-ից ավելի գործ է հարուցվել։ Ճանապարհատրանսպորտային պատահարների հիմնական պատճառներն են. երթևեկության ընթացքում վտանգը կամ խոչընդոտ նուշ հայտնաբերելը, ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելը, սահմանված արագության գերազանցումը եւ հետիոտների համար չնախատեսված վայրերից ճանապարհն անցնելը։ Նման վիճակագրության համար մեղքի իրենց բաժինն ունեն թե պատասխանատու կառույցները, թե վարորդները, պնդում է ոստիկանապետին կից հասարակական խորհրդի անդամ Սերգեյ Ղահրամանյանը։ Որոշ վայրերում թերի են իրականացվում ճանապարհների կահավորումը, լուսավորումը, ասֆալտապատումն ու սպասարկումը։ Վարորդներն էլ իրենց հերթին չեն պահպանում երթևեկության կանոնները։ Ճանապարհային երթևեկության կազմակերպման խնդիր է։ Միգուցե ճանապարհի փոփոխություն, միգուցե նշանների ավելացում, միգուցե արագության սահմանափակման փոփոխություն, միգուցե, չգիտեմ, վերնանցում, գետնանցում եւ այո, անհրաժեշտ է նախ պատշաճ ուսումնասիրություն իրականացնել, այնուհետեւ վերլուծելով տվյալ թիրախային կետերը բացահայտել, կահավորել համապատասխան կարգավորումներով պատշաճ, այնուհետեւ թողնել այսպես ասեմ վարորդի հույսին։ Եվ եթե բնականաբար դրական վարքագիծ չեն ցուցաբերի, արդեն կա ոստիկանությունը, որ պետք է վրացնի եւ վարչահարություն իրականացնի։ Տարվա մեջ մի քանի անգամ ճանապարհային ոստիկանությունը սեզոնային հետազոտություններ է իրականացնում եւ հայտնաբերած թերություններն ու բացթողումները միջնորդագրերի միջոցով ուղարկում լիազոր մարմիններին։ 8 ամիսների ընթացքում ոստիկանության կողմից հայտնաբերվել է ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում 553 թերություն, որոնց վերաբերյալ տեղական ինքնակառավարման մարմիններին եւ պետական մարմիններին ներկայացվել է 27 միջնորդագիր, որոնցից բավարարվել է 11-ը։ Թերությունների մեջ հիմնականում եղել են ճանապարհային գծանշումների եւ ճանապարհային նշանների բացակայության, առնչվող լուսավորության բացակայության, ճանապարհի ծածկույթի, արգելապատնեշների բացակայության։ Այդ թերացումների վերացման հասցեատերերից մեկը ճանապարհային դեպարտամենտն է։ Այստեղ պնդում են նշանների բացակայությունը հաճախ իրենց մեղավորությունը չէ։ Դրանք նախատեսված կարգով տեղադրվում են, բայց անհետանում։ Նաև պետք է հիշենք, որ ճանապարհների կահավորանքը նաև պետք է պահպանվի։ Մենք պետք է նաև հաշվի առնենք, որ շատ տարածված է Հայաստանում, մենք դրա հետ կապված մի շարք քրեական գործեր ունենք, երբ որ ճանապարհային նշանները ամրացնող ձողերը քաղաքացիների մոտ կողմից գողացվում են։ Ճանապարհային նշանների վրա կրակում են։ Մենք չենք կարող հասուն քաղաքացիներին ասել, գիտեք ինչ կա, չի կարելի ձեր տան շինարարությունը անել ճանապարհային նշանների ձողերով կամ
Թոների գլուխը չի կարելի ստոպ նշանով փակել։ Ոլորտի խնդիրները պետք է լուծել գործակցելով ճանապարհային դեպարտամենտ, ճանապարհային ոստիկանություն, քաղաքացի։ Պատասխանատու մարմիններն աշխատում են վթարավտանգ հատվածները քարտեզագրելու ուղղությամբ, ընդգծում է ճանապարհային դեպարտամենտի ներկայացուցիչը։ Մենք հիմա պատրաստում ենք ճանապարհային ոստիկանության հետ ճանապարհային վթարների երթևեկության վթարների շտեմարան կազմելու եւ ըստ դրա տեղանքը որոշել, թե հիմնական վթարավտանգ տարածքները որոնք են, ու այդտեղ մենք սև կետեր ծրագրերի միջոցով փորձելու ենք ավելի խիստ կահավորել ու ավելի լուրջ միջոցառումներ ձեռնարկել, որպեսզի այդ միջոցներից այդ վթարավտանգ տարածքները ավելի մեղմենք իրենց վթարավտանգային իրավիճակը։ Պնդում են, հիմա էլ շատ հատվածներում լուսացույցեր են տեղադրում կամ արհեստական խոչընդոտներով դանդաղեցնում են մեքենաների ընթացքը։ Միակ խնդիրը, որի վերաբերյալ կրկին շատ բողոքներ են հնչում եւ դեռ լուծումը հստակ չէ, մարզային ճանապարհների լուսավորության հարցն է։ Լուսավորությունը ինքը նաեւ պահպանման խնդիր ունի։ Մենք տեսնում ենք, որ Սարաֆի վրա մենք ունենք լուսավորություն, դրա պահպանումը շատ թանկ արժե։ Անդրադարձիչների միջոցով մենք ճանապարհի ուղիները պահում ենք։ Հիմա մենք անցել ենք արդեն պլաստիկե գծանշումներին ու անընդհատ փորձում ենք անցնել պլաստիկե գծանշումներին, որը եւ ավելի երկար է, երկարատև է եւ ավելի ֆոսֆորային լուսավորությունը ավելի լավ է տալիս։ Դրան գումարած այդ անդրադարձիչները, որոնք ուղղորդությունների վրա կան, իրենք ապահովում են հիմնական լուսավորությունը։ Այո, եթե չկան տարածքներ, մենք պետք է անդադ վերականգնենք, բայց եթե մենք գնում ենք լամպային լուսավորության, դա շատ ծանր ու շատ բարդ ու տարիների արդյունքում ենք դրան կարող ենք ասել, որտեղ շատ մեծ ծախսի հետ է կապված։ Խորեն Գրիգորյանի խոսքով այս տարվանից սկսած ամեն տարի մոտ 500 կիլոմետր ճանապարհի վրա նշաններ տեղադրելու մրցույթներ են հայտարարելու եւ 3-ից 4 տարում արդեն հանրապետությունում չկահավորված ճանապարհներ չեն լինելու։ Բայց խնդրում հորդորում են քաղաքացիներին չգողանալ ու չփչացնել նշանները։ Միաժամանակ շահագրգիռ բոլոր կողմերն են արձանագրում։ Պատասխանատվության մեծ բաժինը վարորդներինն է։ Պետք է բարձրացնել քաղաքացիների իրավագիտակցությունը եւ դա սկսել դպրոցից։ Մուշեղ Իսախանյան, Հերմինե Նալբանդյան, Արտակ Գևորգյան, Ռոմիկ Խաչատրյան, Իրակնորյալ լուրեր։